Մենք այսօր եկել ենք հավաքվել ենք, որպեսզի պատասխան ստանանք, իմանանք ինչ է կատարվում։ Այսինքն մենք վերջի այցից, որ եկել ենք ստեղ, դատախազության, մենք մեր պահանջը ներկայացրել ենք, որպեսզի մեր գործը տեղափոխեն ԱԱՑ։ Հույս ունենանք, որ կբավարարվել մեր պահանջը, այսօր դրամալ ենք ստեղ։ Մեկ օր ժամանակ եք տվել նախորդ անգամ։ Դե դիմաց են գնում են շաբաթ կիրակի։ Չէ, դե դիմաց են գա ոչ աշխատանքային օրեր, հետո սահմանադրության օրը, որը ծառայում է, իհարկե ասեմ, մի հոգու իր մանկապարտեզի համար, թե մեր մանկապարտեզ երեխեքիզներին այդ բառը օգտագործելու համար։ Տեսնենք հիմա ինչ կլնել, այսօր կիմանանք դատախազից ինչ որոշումա կայացել։ Մեր գարու նպատակը այսօր հետո։ Երևի ամսից ավել է, կոնկրետ օր չեմ կարող ասեմ, երևի թե ամսից ավել է, էլի։ Քնչականում ոչ մի շարժ չկա, ո՞վ բա, այսօր մինչև այսօր ոչ մի բան չկա, ոչ մի, ասենք, ոնց տվել ենք, այդպես մնացել է, դեռ ոչ շարժ չկա։ Դե եթե Քարամյանի հետ հանդիպման ժամանակ, որ ինքը ասեց, դի կանչենք, դի հարցական ենք, բայց չկա, դի ուղղակի ինքը ժամանակ մեր փափուկ բարձր էր, ոնց որ ասես, մեր գլխի տակ ծանոթանամ նյութերի հետ, մյուսը, բայց ամսից ավել ինչ կար է ծանոթանալու, որ մինչև այսօր ոչ մի պատասխան չկա։ Սիպացենք, հետո ինքը ոնց ասեմ, ախր Քարամյանը Բիսետկի ջահելի տպավորություն թողեց, դրա համար մենք չենք ուզում իրամ, չենք վստահում։ Մենք տեղափոխվի ազգային անվտանգության ծառայություն, վերջապես այդ կառույցը ծառայում է հայրենիքին, թող բացահայտի դավաճաններին, ու մեզ բավարարի մեր պահանջը, մենք ինչ ենք ուզում։ Մեր երեխեքին, որ տարան ավելորդ են, մեր երեխեքը, որ տարան կոտորեցին, դավաճանեցին, ու բացահայտը դավաճան թուրքը, տականքը ով է, իր հայտնի հայտարարությունով, ու այսօր ոչ մի բան չկա, չպահանջենք մենք։ Եթե ես իմանա իմ տղեն կրվելա, զովելա հանուն հայրենիքի, կհասկանա ու կլռի, բայց եթե ես գիտեմ իմ երեխուն դավաճանել են, թիկունքից խփել են, ոչ թե մեր իմ երեխուն, որ ասում եմ, ես բոլորին նկատն եմ, ու այդ վիճակն է, լռելն անիմաստ է։ Ախր ոնց բացատրեմ, եթե չենքի հետ կառույցի վրա գրած է ազգային անվտանգության ծառայություն, դրանից ենք ու մենք ում վստահենք։ Եթե չէ, թող հետը փագեն, վերացնեն, իմանանք, որ մի հոգի է ծառայում ես երկիրը, ու ցու պատճառենք թուրքին, թող սա փախնեն ես երկրից, այդքան մենք էլ այդքան գերաբլուր մեր երեխի սառը շիրիմները, քարը նկարները պատճելով ապրենք, կլինի տենց։ Չանենք, ասեք։ Այսինքն դուք զգտում եք այնպես անել, որ մինչև նոր դատախազի լիազորությունների ստանձնումը կարողանաք այս գործով տեղաշարժ ապահովել։ Նկատուն եմ, ուրեմն նոր դատախազին մենք չենք ճանաչում։ Մենք նոր դատախազին չենք ճանաչում, բայց ոնց հասկանում ենք, քանի որ այս դատախազը Արթուր Դավթյանը առաջի օրվանից մեզ ասեց, որ ձեր պահանջը արդար է, հիմա մենք պահանջում ենք, որ այդ մեր արդար պահանջը մինչև աշտանի առաջ, մինչև իր բանի վերջը, կապած չի նոր դատախազը գալու չգալու հետ, բայց քանի հիմա պրոցեսը գնում է, չենք վստահում, թող տեղափոխի կառույց ԱԱՑ-ը։ Տեսեք, դուք արգիշտիք Քարամյանի գործունեությունը, հա, նրան ընդհանրեցիք Բիսետկայի մակարդակի, սակայն տեսնում ենք, որ իշխանությունները գնահատում են նրա աշխատանքը, ավելին 3 դասային աստիճան գեներալի։ Դե եթե կամակատարա թելադրում է, ոչ թելադրում են շարժումը, բնականա գեներալ էլ կտա, բաղը մյուսը ֆեդմարշալ կտա, ինչ ասեմ։ Այդ տականքի թելադրանքով է շարժվում, այդ դրա համար չենք վստահում այդ կառույցին։